Հայաստանի հետ իմ գաբս սկսավ իմ դիգնոջս միջոցով։ Դիգինս ծանոթացուցաբերի Հայաստանը ինձի։ Մենք տաշնակցական որպես մեծած էինք, մեզի համար Հայաստանը սովետական էր։ Սակայն դիգինս ավելի խելահաս էր, և ինքը հասկացած էր Հայաստանի կարևորությունը, և գամած ինձի կարծես փոխեց։ Ամենակարևորը ինձի համար օգտակար լալ է, այսինքն ինձ մեր դուրս, ինձ մեր ավելի կարևոր գործեր կան, որ պետք է անպայման ամեն մարդ մասնակցի։ Հայրենիքը ինձ համար առաջնագարկ է, հայր մնալը, հայությունը պահպանելը և հայրենիքը զորացնելը։ Գիտությունը այն ժամանակ միայն արժեքավոր է, երբ ծառայե մարդկության բարօրությանը։ Ալբերտ Այնշտայն։ Պատմության ընթացքը հաճախ հազվագյուտ մարդիկ կգերդեն։ Այնպիսի անհատներ, որոնց գաղափարներն ու նվիրվածությունը կստեղծեն իրական տարբերություն։ Մարդիկ, որոնք հանդարտ վճռականությամբ կհադեն սահմանները ի խնդիր հանրային բարօրության։ Այս պատմությունը օրաքիրի էջերու ութմեջեն կսկսի Լիբանանի անջարքյուղեն, հասնելով մինչև դիեզերական արվեստագիտության խորերը։ Անջարի ամենավար հիշողությունը անշուշտ մանկության հիշողություններն են։ Մայրս կաշխատեր, հայրս մահացած էր շատ ոնց արդեն, և իր եկամուտը շատ սահմանափակ էր։ Մենք ծմերները ցեխի մեջ քայլելով պետք է դպրոց երթայինք, և ալիգա երբեմն շատ դժվար կլար, հով և փոթորիկ և անձրև և ձյուն։ Ուղիմը, որ անձնական հաջողություններով չէ սահմանափակված երբեք, այլ թիրախ ունեցած է ընդմիշտ հայրենիքի գիտական և կրթական առաջադիմությունը։ Այդպիսին է կյանքի իմաստը։ Թրոշմել այն հետքը, որ կդառնա ուղենիշ և ոգեշնչման աղբյուր անոնց համար, որոնք պիտի հաջորդեն մեզի։ Ընկերներս մեկը, որ Ամերիկա ուսանած էր, վերադարձած անջար, ինձ իսավ դու պետք է Ամերիկա երթաս։ Անշուշտ դրամ չունեինք, փող արինք դրամ, այնադեմ պատերազմը ճիշտ սկսած էր նոր Լիբանանի մեջ, բավական դժվարությամբ առաջին տարին բոլորեցինք, պետք է ասել շատ մեծ դժվարությամբ, երբեմն նույնիսկ անոթի մնալով չունեինք բավարար գումար, և վերջը գամած գործ կդա, սկսա աշխատել։ Իմ հայրիկիս հետ կապված ամենավար հիշողություններս մեկն է, որ Հայաստան տարավ մեզից, թեր սովետական ատեն 1980-ական թվականներուն, ես երբստիկ աղջիկ էի և իր ամբողջ ընտանիքը ներկայացուց հռչակավոր աստղագետին Վիկտոր Համբարձումյանին, և այդքան տպավորված էի, այս երկու հռչակավոր գիտնականները ինքը և հայրս իրար հետ գծրուցեին գիտության մասին, Հայաստանի մասին, և ինձ հրաշալի աշխարհ գտվեր, միան պատմություններու մեջ լսած էի հեքիաթի պես, և տեսնել իբր իրական երկիր, իր հարցերով, իր գեղեցկություններով, իր ժողովուրդով։ Ես ալ կուզեի մաս կազմել այս մշակույթին, այս ժողովուրդին։ Արպայի հիմնարկի պատմությունը սկսավ 1992 թվականին Լոս Անջելեսի մեջ։ Ան նախադեсված էր լալ կենսական կապ Հայաստանի և սփյուռքահայության միջև։ Թուղթի վրա բարձ առաքելություն ուներ, վերլուծություն, հետազոտություն և ծրագրավորում Հայաստանի համար։ Սակայն գործնական կետնի վրա դարձավ շատ ավելին։ Երբ անկախացավ Հայաստան, ես մտածեցի, որ այժմ Հայաստան կարիք ունի օգնության, ոչ թե միայն գիտական և ջրդարագիտական տեսանկյունեն, այլ նաև տարբեր բնագավառներու մեջ, օրենսդրական, տնտեսական, առողջապահական և այլն։ Կազմեցինք խումբը, հրավիրեցի ժողովի և այդպես հիմը տրվեցավ արպային։
Գիտնականի օրակիրին մեջ արձանագրված առաջին նշանակալի հաջողությունը եղավ 1992 թվականին էներգետիկայի վերաբերյալ այն խորհրդաժողովով, որ տեղի ունեցավ Հայաստանի մեջ։ Այս հանդիպման որպես արդյունք կայացավ Մեծամորի աթոմակայանը վերստին աշխատանքի լծելու որոշումը։ Էներգետիկ տագնապի ճգնաժամային տարիներուն այս քայլը հազարավոր օջախներուն գենարար լույս վերադարձուց։ Էներգետիկայի նախարարութենեն թիմում եկավ, որ գուզեն Մեծամորի համար քննարկում կազմակերպի։ Հրավիրեցինք աշխարհի 4 կողմեն գիտնականներ, էներգետիկայի մասնակիցներ 27 հոգի այնտեղ։ Եվ մեր խումբը անշուշտ նաև միասին գացինք Հայաստան, քննարկումը եզրակացուց, որ Մեծամորը անպայման պետք է վերականգնվի, որբեսի Հայաստան կարենա գոյատևել։ Եվ այդ էր, որ մեր առաջին աշխատանքը։ Գիտական աշխատանքը հաջող վերացական գտվի։ Սակայն երբ անուղղակի օրեն աստեցություն գործե մարդկային կյանքերուն վրա, կվերածվի շոշափելի իրականության։ 1998 թվականին Արփայի աջակցությամբ Էրեբունի բժշկական կենտրոնին մեջ հիմնվեցավ Արյան դվչության կենտրոնը, իսկ հետագային նման կենտրոն ստեղծվեցավ նաև Գյումրի քաղաքին մեջ։ Այս նախաձեռնությունները փրկեցին հարյուրավոր կյանքեր։ Արփա ինստիտուտը կծառայե որպես գամուրջ եւ որպես միջոց Հայաստանի օգտակար լալու, գուսումնասիրենք նախ ինչ կարիքներ կա Հայաստան եւ ինչպես կրնա սպիրկը օգնել, ինչ մասնագիտության դեր մարդիկ, որ հաստատության համար մասնակետը պետք է ղեկավարե իր մասնագիտության հատուկ գործունեությունը։ Արփայի հիմնական դեսլականը Հայաստանի ամեն բնակավարի օգտակար լալ է։ Օրակիրի յուրաքանչյուր էջը նոր մարդահրավեր էր եւ նոր լուծում։ Արփայի առողջ կենսակերպ ծրագիրը 30,000-ն ավելի աշակերտներուն կրթություն ճամփած է Հայաստանի եւ Արցախի մեջ ծխախոտի, ալկոհոլի եւ թմրանյութերու վտանգներուն մասին բացահայտումներ կատարելով։ Ծրագրերը շատ են, փոքր, մեծ, միջակ, սակայն այդ բոլոր ծրագրերի երևում թիվ 1 անձը եղել է Հակոբ Փանոսյանը։ Դժբախտաբար այնտեղ մտածելակերպի խնդիր կա։ Մենք կսենք ես գիտեմի հիվանդություն կա։ Փորձառությունները մեզի սորվեցուցած են, որ պետք է համբերող լինենք։ Այսինքն այնտեղ շատ արագ գործունեություն դժվար թե իրականացվի։ Դակավին վար չեն մարդիկ գուքանսենք ժամը 10-ին, շատ տանտակ աշխատին, գարձես թե դակավին Սովետ միության աշխատին, այսինքն իրենց համար կարևոր չէ։ Արփայի հիմնարկի ներդրումը Ալիխանյան ասկային դարալուծարանին մեջ դարձավ շրջադարձային։ Գիտական հետազոտություններու համար ենթակառույցներն այնքան կարևոր են, որքան հետազոտողներու մտավոր ներուժը։ Այստեղ Արփայի աջակցությամբ ստեղծվեցավ մակրասենիակ բարձր ճշգրտության սարքավորումներու համար անհրաժեշտ միջավայրը, որ նոր հերանեկարներ բացավ համաշխարհային գիտության մեջ։ Մեր առաջին արբանյակը, որ Հայաստանում սարքվեց, դրա մի քանի կոմպոնենտներ են, իրականում մշակվել են հենց այդ լաբորատորիայում, որը որ թույլ է տվել նման բան անել։ Փոխվում է կարծրատիպը, որ գիտնականը պետք է գնար խոպան, այ բերում ենք մենք գիտությունը ստեղ ու մեր երիտասարդները սկսում են խնդիրներով զբաղվել։ Այսօր հայկական դարալուծարանը կմասնակցի առաջադար միջազգային գիտական նախագծերուն, բարձրացնելով Հայաստանի թերակատարությունը համաշխարհային գիտական հանրության մեջ։ Արփան հիմնադիրն է նաև հետախուզական տեխնոլոգիայի առաջադար կենտրոնին, որ գործնականորեն կհամագործակցի միջազգային հարաճատեմ գիտական հաստատություններուն հետ եւ զարգացուց լույսի առանցին մասնիկները չափելու նորարարական սարքավորումը աննախադեպ բարձր ճշգրտությամբ։ Մուլտիմիլիարդ դոլարանոց ծրագիր է,
որտեղ 13 երկրների ներկայացուցիչ կան եւ այնտեղ երկրներից մեկը Հայաստանն է, այսինքն այնտեղ չկա Պարսկաստանը, Թուրքիան, Ադրբեջանը կամ Վրաստանը, բայց այնտեղ կա Հայաստանը օրինակի համար եւ շատ հաջող է դա ստացվում։ Հայաստանում կարելի է կատարել ազդեցիկ գիտական աշխատանք, որը որ կարևոր կլինի ոչ միայն Հայաստանի մակարդակում, այլ նաև միջազգային մակարդակում, ու դրան հասնելու համար ինձ շատ օգնում է այս միջավայրը։ Չլիներ այս սենյակը, չլիներ այս սարքավորումը, չլիներ այս հնարավորությունները, ես ստիպված ստիմելու եմ արտասահմանյան երկրներ, արտասահմանյան համալսարաններ, լաբորատորիաներ։ Մենք մի շարք պրոյեկտներ, համատեղ նախագծեր ունենք եւ ես ինքը շատ կարեւորում եմ ARPA-ի գործուն աջակցությունը եւ նաեւ հետեւողականությունը այս ծրագրերը արդյունավետ իրագործելու հարցում։ ARPA has managed to do so very methodically and very intentionally, without a lot of fanfare, but with a lot of purpose. ARPA for the past 33 years has been able to demonstrate that not everything has to be in the big leagues to make a big impact. Իհարկե Հայաստանը ունի գիտկոմիտե, ԿԳՄՍ եւ այլ, իրանք բոլորը մենք նույն նպատակ ունենք, բայց ինչքան էլ նույնիսկ փոքր կողքից նպաստներ, նպաստավորումներ լինեն ճիշտ ուղղությամբ, հա, համընդհանուր ստրատեգիայի, դա շատ կօգնի։ Ու շատ կօգնի, որ ընդհանուր ժողովրդի վերաբերմունքը փոխվի արժե համակարգում, հա, ոչ թե ամենաբարձրագույն արժեքը լինի առևտուրը, այ ունենանք մի քիչ ավելի կարևոր բաներ, ինչպիսիք են, ասենք, արվեստը, գիտությունը։ Փոքր օջախ կլինենք, փոքր օջախները կգան ինչ-որ պահի կվերածվեն մեծ հրդեհի։ Մենք սպասում ենք անբերատար։ Կրթության հեղափոխությունը կսկսի դասարաններն։ Ըստ εμար գրթական ծրագիրը գիտության, տեխնոլոգիայի, ճարտարագիտության, ուսողության, արվեստի եւ ռոբոտաշինության համադրությունը գվերաիմաստավորե ուսուցման եղանակները։ Տեսական գիտելիքներն անցում կգադարե թեպի կորսնական նախագծային ուսուցում։ Այս միջավայրին մեջ երիտասարդները ուսանողներ չեն սոսկ, այլ նորարարներ, աբակա Հայաստանը կերտողներ։ Արդեն երրորդ տարին է, որ այս ծրագիրը իրականացվում է Հայաստանի Հանրապետության հանրակրթական դպրոցներում եւ այս պահի դրությամբ ընդգրկում է արդեն թվով 19 դպրոց։ Մեր աշակերտները այցելում են ինժեներական կենտրոններ, այցելում են լաբորատորիաներ, ծանոթանում են գիտնականների աշխատանքների հետ։ Դա կարելի է ասել փոխում է մտածողությունը եւ դուրս է բերում այն երեխաներին, ովքեր ունեն ձգտում, ունեն պոտենցիալ եւ ունեն ջանքը, որ կարող են գործադրել ի նպաստ այս ոլորտի հեռանկարային զարգացման։ Ծրագրերին մասնակցելու համար ինձ շատ ոգևորել է նաև ARPA ինստիտուտի աշխատակազմը, քանի որ ես ինքս կաշկանդվող եմ բնավորությամբ, սակայն ծրագրի մասնակցելուց հետո ավելի ինքնավստահ եմ դարձել, ավելի համարձակ եմ եւ դրանով շատ շնորհակալ եմ իրենց, քանի որ իրանք աշակերտներին ոչ միայն սովորեցնում են, այլ նաեւ քաջալերում են, որ իրենց սովորածը կարողանան ճիշտ օգտագործեն։ Փորձում ենք ստեղծենք այնպիսի սերունդ, որը շատ ավելի խորապես վերլուծող ու մտածող սերունդ կլինի եւ կլինի խնդիր լուծող սերունդ։ Նվիրումը հենց այն բանն է, որ փորձում ենք այս պահին կերտել ARPA ինստիտուտի միջոցով, որովհետև ARPA ինստիտուտի հոգաբարձությունների խորհրդի անդամները հենց պարոն Փանոսյանի ուղղորդմամբ եւ գլխավորությամբ այսքան ժամանակվա ընթացքում իրենց ջանքերով, իրենց հավատով Հայաստանի մեջ փորձել են կայացնել այն ամենը, ինչ հիմա կարողանում է տալ նմանատիպ պտուղներ փոքրիկ քայլերով։ Ինչպես կառուցել երկրի գիտատեխնիկական հիմքը։ ARPA-ի պատասխանը եղած է միշտ բարձ, երիտասարդ տաղանդներու բացահայտման եւ զարգացման միջոցով։ Ամեն տարի տեղի ունեցող նորարարության մրցույթը երիտասարդ գիտնականներու համար գենսունակ հարթակ է, ուր ներկայացված են տարբեր ոլորտներու մեջ տեղի ունեցած 100-ը ավելի քյուտեր։ Նվիրված անձեր Հակոբի նման շատ չկան։ Ուրեմն պետք է մանկանք ճարենք նոր երիտասարդներ, որը կարողանան նման աշխատանք շարունակեն ապակայում
կապը ստեղծելով Հայաստանի եւ աշխարհի գիտական եւ պրոֆեսիոնալ տարրերի հետ։ Աշխարհը կարևորություն դա Հայաստանի շատ ավելի, որովհետև Հայաստանը պետք եղած այնպիսի կարողականություն ունի համաշխարհային մագարտակի համապատասխան, որ կարևոր երկիր է, ուրեմն պետք չէ ոչ մեկ ձևով հարվածել, վնասել իրեն։ Միկրոսխեմաներու նախագծման արվեստը գիտատեխնիկի զարգացման հիմքն է։ Քաչ գիտակցելով այս իրողությունը, ARPA հիմնարկը համագործակցելով Cisco-ի եւ Cadence Design Systems-ի հետ ստեղծեց քեր ժամանակագից էլեկտրոնային նախագծման դարալուծարան Հայաստանի ազգային ճարտարապետական հիմնարկին մեջ։ Այս նախաձեռնությունը ոչ միայն բարձրագարկ մասնակիցներ կպատրաստե, այլ նոր հորիզոններ կբանա Հայաստանը ներգրավելու համաշխարհային կիսահաղորդչային արդյունաբերության մեջ։ Նոր բացվող լաբորատորիան շատ կարևոր է մեր համալսարանի ու նաև Հայաստանի համար եւ իմ համոզվածությամբ կներգրավի մեր բուհի համար նոր ուսանողներ ու կօգնի ուսանողներին ինժեներական ավելի բարձր մակարդակի կրթություն ստանալ։ Մեր երիտասարդները ընտրություն ունեն սովորել ստեղ Հայաստանում եւ ստանալ համաշխարհային մակարդակի կրթություն։ Կարևորը այն, որ մենք կարողանանք ստեղծենք կամուրջներ համաշխարհային գիտական համայնքին բերել ստեղ Հայաստան։ Կա նվիրված երիտասարդություն, կա ազգային ոգով տոկորված նոր սերունդ եւ նրանց միայն պետք է ուղղել ճիշտ ճանապարհով, մեզ մնում է միայն լավ օրինակ հանձնալ նոր սերունդի համար։ Մենք տեսնում ենք, որ մոտավորապես 5 կամ 10 տարի հետո այս աշխատանքի կարիքը չի պակասելու, դա հակառակը պետք է անընդհատ ընդլայնվի եւ մենք պետք է ընդգրկենք ավելին մեծ քանակով ուրեմն ուժեր հենց Հայաստանում։ Այդ երիտասարդները, որ շահառու են մեր ծրագրերին, մենք իրանց դիտարկում ենք որպես ապագա շրջանավարտների մեր ծրագրի, ովքեր կարողանան միանալ ARPA-ին իրանց գործունեությունով, օգնել ARPA-ին այս գործը շարունակել։ 2017 թվականին սկսած ARPA-ն Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ համագործակցելով հաստատեց դպրոցական գիտական դոնավաճառներու մշակույթի ներդրումը։ Այս քայլի շնորհիվ 2020 թվականին հայ աշակերտները առաջին անգամ մասնակցեցան միջազգային գիտության եւ ճարտարագիտության դոնավաճառին եւ արժանացան մրցանակի։ Նորարության արդյունքներու հասանելիությունը պետք չէ սահմանափակվի մայրաքաղաքին մեջ։ ARPA-ն աշխուժորեն գաչակցի փոքր բիզնես աշխատանքի ձեռնարկողներու ստեղծմանը սահմանամերձ քյուրերուն մեջ օգնելով ստեղծել նոր աշխատատեղեր եւ դեղական տնտեսությունը զարգացնել։ Այս բոլոր ծրագիրներուն թիկունքին կանգնած է հիմնարար համոզմունքը։ Գիտելիքը պետք է ծառայե մարդկության։ Այս սկզբունքն է, որ կշարունակի առաջնորդել օրակիրի հեղինակը եւ անոր ստեղծած հիմնարկը։ Ասիկա եւ իր բնավորությունն է եւ իր կյանքի կորձն է ARPA-ի հիմնարկը եւ հայրս իրար մեջ չեն գռնարզատվիլ։ Ոչ թե բարձ բարեգործություն դրամ տալու դելիկ տալադալ կարևոր է, բայց իսկապես սորվեցնել ուրիշներու, ինչպես իրենք կրնան իրենց կյանքը լավացնել գիտության եւ ուսման միջոցով, որ իսկապես անկախ լան եւ կարենան իրենց կյանքը բարելավել։ Իմ հայրս շատ համեստ անցմն է, շատ հայրենասեր անցմն է, իր ընտանիքը իրեն ամենա կարևորը եղած է։ Ամբողջ կյանքիս ընթացքին հայրս ինձ շատ կարևոր կյանքի դասեր սորվեցուցած է, լա աշխատասիրություն, հայրենասիրություն, հայ լեզվի սորվիլը կարևորությունը եւ անշուշտ միշտ շուրջիններուդ օգնել, մշակույթի օգնել ինչպես կարելի է։ Հիմա ես հայրը լալով կփորձեմ այդ նույն խաղապարները, այդ նույն դասերը իմ
զավակներու սորվեցնել, իրենց նույն ցանկի ուղղությամբ մեծնել։ Ամենակարևոր բանը կարծեմ, որ ես սորված եմ իր աշխատասիրությունն է։ Ինչը լան է ինքը միշտ իր ռացիվը եւ ինչ մեզի միշտ սորվեցած է, որ 100% ամենալավ ցևով ինչ որ պիտի ունես այդ ցևով վրա։ Մանավանդ դիգինս այդ ուղղությամբ բացարիք էր, շատ մաքուր հայրեն խոսեր ոչ մեկ օդար օգտագործելով եւ անշուշտ իրեն համար եւ ինձ համար առաջնագարկ էր, որ մենք պիտի հայ մեծնենք մեր զավակները։ 45 տարվա ծանոթությունից հետո ես Հակոբի մոտ նկատել եմ միայն եւ միայն նվիրումը։ Ամենագնահատելին Հակոբի մոտ այն է, որ ինքը չի ձգտում իր անվան հարաբերակայնացմանը։ Նա այդ բոլորը չի անում հանուն իր անձնական, այսպես ասած, ինքնասիրությանը կամ շահերին եւ այլն։ Իր անձը իր գործունեության մեջ երկրորդական է։ Եթե Հակոբի ներդրումները չլիներ, Արփան այսօր այստեղ չէ լինի ինչ որ կա։ Երանի թե Հակոբ Փանոսյանի նման ազգանվեր եւ նվիրված գործիչներ ավելի շատ ունենայինք։ He is indeed a brilliant scientist, as we all know. What is most admirable about Dr. Panosyan is that is not what drives him. He doesn't do it for the recognition, he doesn't do it for the awards, he doesn't do it for the status. He does it to truly give back and share what he has inside of him. I have been involved with ARPA now for almost a decade, and all I can say is that Dr. Panosyan not only warms my heart, but gives me hope that we can do big things by taking small steps. Ինձ ինչն է զարմացնում Հակոբի մեջ, անկախ դրանից թե ինչքան բարդ է իրավիճակը, նա երբեք չի հիասթափվում։ Ընտրում է որևէ ուղի, որով կարելի է ուրեմն հետևել այս գործունեությանը եւ հասնել որևէ նպատակի, հա։ Ինքը կենտրոնանում է լուծման վրա, ոչ թե խնդիրների վրա, եւ դա շատ հրապուրիչ է, եւ մենք փորձում ենք նույն ձևով աշխատել։ Ինքը ոչ թե մրցանակ շահող գիտնական եղած է, ոչ թե միայն Հայաստանի եւ Արփայի հիմնադրության ղեկավարներն էր եւ հիմնադիրներ, այլ նաեւ ինքը իր ընտանիքին այդքան կապված էր։ Ամեն վարքան, ամեն օր տուներ իր զավակներուն հետ եւ կրծած է նաեւ լավ հայր լալ, լավ գիտնական եւ լավ հայ լալ։ Ինձի համար դժվար է բարերով արտահայտել որքան հպարտ եմ իմ հորս կորձերեն, որ ասենք 33 տարի է ինքը նվիրած է իր դաղանթը, իր ժամանակը ուրիշներու օգնելու, Հայաստանին օգնելու եւ ես ալ շատ հպարտ եմ, որ իր զավակն եմ։ Մանկաբարձեն պետք է դաստիարակենք, որ այս երկիրը շատ ավելի լավ է եւ ծերն է, դուք կրնաք ասիգա զարգացնել եւ աշխարհի ամենաթիվ մեկ երկիրը դարձնել։ Այս երկիրը իմն է, ես եմ պատասխանատուն եւ ուրեմն ես պետք է իմ գարելի ունեմ, որպեսզի երկիրը լավանա, ոչ թե սպասեմ, որ բեդությունը ամեն ինչ ինձի դա։ Ես պետք է մաքուր բահեմ, ես պետք է օգնեմ դպրոցներուն, իրենք գիտնան, որ այս երկիրը իրենցն է։ Հայրենիքը ինձի շատ բան սորվեցուցած է, մարդկային արժեքը, մարդոց օգնելու գոհունակությունը, հարգելու թիմացին հետ, լսել, մտիկնել, հասկանալ եւ այդ ծավով ավելի արդյունավետ օգտակար կրնասել։ Հայրենիքը ինձի ադիկա սորվեցուցած է։ Յուրաքանչյուր պատմություն, նույնիսկ ամենահարուստը, ունի տակավին չկրված էջեր։ Այս օրակիրն ալունի շարունակություն, որ դակավին պիտի քրվի։ Արփայի հիմնարկի առաքելությունը կշարունակվի։ Յուրաքանչյուր աջակցություն կրնա նոր գլուխ դառնալ այս օրակիրին մեջ, հայտնագործելով
նոր հնարավորություններ աբակագիտնականներուն համար եւ ստեղծելով նոր հերանեկարներ Հայաստանի զարգացման համար։ On this milestone birthday, I honor Hagop Panosyan, not just for his years, but for the legacy of imagination, encouragement, and transformation that he has shared with so many in Armenia. Thank you, Hagop, for reminding us that the future isn't something we wait for. The future is something we help create. Happy 80th birthday, Hagop. The future is brighter because of you. If I had to think of just 2 words to describe Hagop Panosyan, I would say he's a champion of innovation. Happy birthday and thank you. En gerberen tesgengun, ururt, tesgengun. That was my attempt to speak in Hagop's native dialect of Anjar, likely the subdialect of Geudebeck. Who speaks Geudebeck nowadays? Hagop does. Keeper of the language, keeper of the faith, the tradition, and most of all, the character of a Musalerzi, which was captured in one of their sayings that I probably butchered, so I'll say it in English. A friend should be straight and true, like a measuring rod, straight and true. That describes Hagop's relentless pursuit of his convictions. A conviction that I share with him is that Aranz Kiduchian Chiga Hayots Perguchian. There is no salvation for Armenia without science. Hagop and Arpa have stayed the course, straight and true, like a measuring rod. Happy birthday, Hagop. Thank you for your present leadership and kudos to all who have participated in Arpa's activities. Happy birthday. Արփա հիմնարկի հարկելի նախագահ Հակոբ Պանոսյան կշնորհավորենք դարեթարցդ երախտաբար դենք երկար դարիներու ծառայության համար ուրախ եմ որ որոշ տարիներ կորզակցեցանք միասին ուրախ եմ որ արփա հիմնարկի Հայաստանի Ալիխանյան գետրոնեն ներծրակիրներուն թույլ դվիկ ներդրումս կատարեմ գմախտեմ քաչարողջություն եւ հաջողություն աբակածակերներում Հայրիկ գմախտեմ քեզի բարի դարեթարց բազմաթիվ երկար դարիներ շրջապատված լաս սիրելիներովդ ընտանիքովդ եւ թորնիկներովդ շատ հբարդեմ քեզմով եւ քո աշխատանքովդ Հայրիկ քեզի գմախտենք բարի դարեթարց շնորհավորենք 80-ամյակը այդքան գսիրենք եւ գնահատենք քո բոլոր կորձերը դիպր հայր եւ իբր անց Happy 8 decades, Dr. Panosyan. We are all the richer for having known you. Սիրելի Հակոբ, շնորհավորում եմ Արփան, ինչպես նաև քո 80-ամյակը, ցանկանալով երկար առողջ տարիներ շարունակելու քո սրբազան աշխատանքդ, վարձքդ կատար։ Հակոբ ջան, շնորհավոր ծնունդդ։ Քեզ երկար տարիների կյանք, շնորհակալություն քո արած գործի համար, շնորհակալություն մեզ մխիթարելու համար եւ քաջարելու համար դա շարունակել։ Մենք կշարունակենք ընդլայնել Արփայի գործունեությունը եւ ավելացնել այն հիանալի մշակույթին, որ դու կարողացել ես ստեղծել այս տարիների ընթացքում։ Happy birthday։ Այն ամենը ինչի մասին խոսացվում է, ինչի մասին բարձրաձայնվում է Արփա ինստիտուտի հետ կապված, հենց այդ հավատի շնորհիվ է, որ դուք եք ունեցել մարդկանց մեջ, ունեցել եք Հայաստանի մեջ եւ մինչ օրս շարունակում եք ձեր ջանքերով եւ ներդրմամբ վառել այն փոքրիկ ջրակները, որոնք վաղը դառնալու են հենց այն տեսլականը, որի մասին բոլորս խոսում եւ փորձում ենք իրագործել։
Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հակոբ Փանոսյանին մեզ նման հնարավորություն տալու համար։ Թեմարը մեզ տվել է ոչ միայն դպրոցի շրջանակներում գիտելիք, այլ նաև գիտելիքներ կյանքի հետագայի մասնագիտության եւ այլ ոլորտների հետ կապված։ Ես կուզենայի իսկապես շնորհակալություն հայտնել Արփային, Արփախորհրդին եւ հատկապես պարոն Փանոսյանին եւ նաեւ շնորհավորել առիթից օգտվելով պարոն Փանոսյանի 80-ամյակը եւ նաեւ Արփայի հիմնադրման 30-ամյակը։ Ես լիահույս եմ, որ մեր համագործակցությունը կշարունակվի եւ մենք միասին նոր հորիզոններ կբացենք Հայաստանում գիտության զարգացման եւ գիտության մեջ երիտասարդների ներգրավման համար։ 80-ամյակի կապակցությամբ սիրելի Հակոբ, ցանկանում եմ քեզ շարունակական երանդ ուժ կարողություն շարունակելու քո անխոնջ հայրենանվեր աշխատանքը։ Կուզեի տեսնել Արփային լավ ձեռքերի մեջ, երիտասարդ ուժերի ղեկավարությամբ, մասնակցությամբ եւ դառնային քեզ արժանի ժառանգորդներ։